Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, Ֆորտունա հեռուստաընկերության եթերում տեսադաշտն է։ Այսօր խոսելու ենք գրողական կյանքի մասին։ Գիտեք, Հայաստանը բավականին դժվար ժամանակներ է ապրում եւ ստեղծագործող մարդկանց համար ըստ էության առավել դժվար է ոչ միայն նրանք ապրում են այն ամենը, ինչ տեսնում են, նաեւ այդ ամենը փորձում են վերարտադրել եւ հաճախ այնքան ուժ է կորցրած են, որ նույնիսկ դժվարանում են վերարտադրել։ Ինչպես է ապրում գրողն այսօր, այս ամենի մասին խոսելու ենք Լենա Անթարանյանի հետ, բանաստեղծուհի, բարև ձեզ։ Բարև երեկո։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար եւ հարցը ըստ էության առաջին հարցը արդեն հնչեց, ինչպես եք ապրում դժվարին այս պայմաններում, երբ ունեցանք շատ մեծ կորուստներ, տարածքային, մարդկային, համավարակի դժվարություններ, այսօր ինչպիսին է գրողի կյանքը։ Ես երևի այդպես սկսեմ 20 թվականից, որտեվ մինչ 20-ը փորձել ենք ամեն մեկս երովի ներկայանալ, հատկապես գրողական աշխարհում, հատկապես լորվա աշխարհում, բնությունը գեղեցիկ, հրաշալի, ամեն ինչ մեզ տրված էր ի վերուստ։ Ինչու եմ ասում տրված էր, երբ որ համավարակը սկսվեց, անկախ բոլոր բաներից մնացի մենակ իմ դաշտի մեջ։ Կյանքում այդպես չի, որ ես ասեմ մենակ եմ մնացել, բայց համավարակի ժամանակ հասկացա, որ ինչ դաժան բան է, երբ կենթանի մարդը կա, շփման եզրերը պիտի լինի ու դու կորցնում ես նրանց։ Հատկապես վերաները փակ, չգիտես ով ինչ ինչու համար եւ դառնացած մարդիկ քայլում էին։ Երբ որ գնում էի աշխատանքի, ես դեռ լավ է որ տնից դուրս էի գալիս եւ կարողանում էի գոնե օրս լցնել գեղեցիկով, որտեվ եթե գարուներ, գառնան նման էր, գառնան շունչ չկար։ Եթե արև էր, արևի նման էր, չէր վառում ոչ մեկիս հոգիները, սրտերը, եւ պոետական շատ չհնչի, ես միայն լիցքավորվում էի Ստեփան Զորյանի տուն թանգարանում այն հրաշալի ծաղիկներով, այդ ծառերով, բայց անգամ դրանք ես իհարկե չեմ ասում այցելուներ ունեի, բայց մտերիմ մարդիկ փորձում էին գալ եւ միշտ այսպես զանգում ասելով որ կարող ենք գալ վարպետի տուն, կարող ենք գալ, ասում էի ոչ միայն վարպետի տուն, կարող եք գալ, այս հրաշալի աշխարհը դատարկության մեջ մեռնում է։ Եվ ես այդ տարվա մեջ փորձեցի անգամ այն միջոցառումների բաներ կար, որ դրանց անունը միջոցառում չէր, ասենք Ղարաբաղյան այդ երեխաների հետ կազմակերպեցի հենց էլի մեր այգում, ինչ որ մեր Ֆլորա Ասոյանին խնդրեցի, եկավ մի երկու պար, մի ինչ-որ բան, այդպես խաղիկներով, տաղիկներով, այնուհետև մեր այդ կապը պահելով, հունիս 1 երեխաների պաշտպանության օր, ես իմ տեսակը պահելով, իմ ձևաչափը չկորցնելով, տարա նույնիսկ պատանիչսկի երեխաներին, այդ երեխաների հետ, այդ շփման եզրերը, այնուհետև շատ դաժան թող չհնչի, այս պատերազմ ասածը բառն անգամ չեմ հարգում, չեմ սիրում, երբեք չեմ սիրել, բայց դրան էլ լծվեցինք ինչ որ 4-րդ դպրոցում այդ մեծ բակում գնում էինք մեր աշխատակազմից, ովքեր որ ցանկանում էին, մեկը քրոջս աղջիկներ, որը այնքան տարապանքով էր գնում լծվում այդ բոլոր բաներին, ես ասում էի ուր որակա հիվանդանա ինքը։ Պաշտպանիչ ցանցերը որ գործում են։ Պաշտպանիչ, հա, այդ ցանցերը եւ հավատացեք, որ այդ փողոցներում երեխաներին, որ ես հիմա հիշում եմ, վերում էին հաղթելու ենք, էլ արդեն քանի հատ ունեի ու էլ չէի վերցնում, բայց այդ փոքրիկ դրամները որ տալիս էի, ես էլ էի հավատում, հավատացեք այդ մեծ հաղթանակին։ Ես հիմա մի տեսակ ինձ այն ժպիտը, որ դուք բոլորը սիրում եք, որ ես պիտի ժպտայի, հույս տայի եւ այլ, կորցրել եմ, փնտրում եմ, չեմ գտնում։ Իսկ գիտեք, հետաքրքիր է, ժպիտը մնացել է դեմքի վրա, բայց ներսից ցավում է։ Շատ լավ, դուք արտաքին ըստ էության կողմը ներկայացրիք, հատկապես պատերազմի, այնինչ անում էիք, բայց ինչ է զգում այսօր բանաստեղծուհի Լենա Անթարանյանը։ Ուրեմն արդեն Սարգիս ջան, հավատա, երբ որ այդ մայրերին եմ տեսնում, իմ կես տարիքի են դրանք,
բայց դրանց երեխաները ինչ տարիք ունեին, նրանք բոլորը հատկապես որ ջայլ աղջիկներ եմ տեսնում, որոնց 17, 18, 16 ասում եմ, ախ Աստված իմ հոգու խորքում ձեր բաժին տղաները գնացին։ Ու որպես ես հուզական աշխարհից դուրս գանք ու ասենք, որ դեռ պիտի ապրենք, դեռ պիտի ապրեցնենք, դեռ պիտի փոխանցենք։ Իմ տարիքում ես իրավունք ունեմ դա ասելու։ Ես իրավունք ունեմ գրիչ վերցնելու, հավատա բավականին բաներ ծնվեցին եւ այս տարիների ընթացքում պիտի ասեմ, ինչ էլ որ գրվում էր, այսպես գրում գցում էին ընկում, հիմա այդ բոլորը հավաքում եմ, արդեն 4 ամիս է տնօրինությունը մի հրաշալի լավ աղջկա եմ փոխանցել, հանձնել, այո, փոխանցել են իմաստով, որ պիտի տեղում դու կարողանաս գտնել այն միակին, որը արժանի է։ Եվ այդ միակը ես ունեցա ու ես Աստծուց շնորհակալ եմ, որ տեսակը պահպանելու համար, երբ որ արդեն հանձնում ես, այդ հանձնածը պահպանել է պետք։ Սրանք այսպես խաչբառային հաստատվում։ Վստահում եք նրանում հանձնել։ Հենց այդ վստահության, այդ մեծ, ես չեմ ամաչել ասել եմ, դաստիարակված, դաստիարակությունը, ամեն մի բանը, այո, ինչու՞ չէ, եթե ես կարողա նախադասությունը մի անգամից գրեի, ինքը կարողա այդպես գեղեցիկ, հուլունքաշար այդ նույն բանը անի։ Իսկ սա իմ երազածն էր։ Իմ երազածը, որովհետև եթե 15 տարիս լրացավ այդ տան պատերի ներսում ու հատկապես Բաքում, ես ավելի շատ Բաքում գտնվեցի այգիների մեջ, այգու մեջ եւ փորձեցի, որ այսպես կյանքս լիցքավորելով, գոնե դատարկությունս լիցքավորելով քայլ առ քայլ հասնեմ հեռու բարձունքին, որը պիտի մենք տեսնենք դեռ։ Իմ սպասումը սա է։ Շատ լավ, ես ուզում եմ իմանալ ըստ ձեզ այսօր ինչպիսին պետք է լինի հայ մարդը, հա, այս դժվարություններից հետո։ Մենք բնական է պիտի ոտքի կանգնենք, սա ըստ էության անխուսափելի է, սա հրամայական է, բայց ինչպես, ինչ հոգեվիճակով, որտեղից կարճել, ումից կարճել, ինչ գաղափարներից կարճել ըստ ձեզ։ Ես կարծում եմ, որ ամեն մի մահկանացու, մարդ արարած, նախ եւ առաջ իրեն հողը պիտի պահպանի։ Ես այ քիչ առաջ քայլելով գալիս եմ Նորմեդի կողքով ու տեսնում եմ այն միջին սերունդը, որ հեռանում է։ Ասենք այսօր ասեմ Լոռվա աշխարհից եւ ընդհանրապես Հայաստան երկրից, նրանք չեն հեռանում, որ փախչելու, նրանք հացիվ են գնում։ Ուղիղ եմ ասում, որովհետեւ այսօր այդ հացի խնդիրը կա, մարդիկ աշխատանք չունեն եւ եթե մարդ արարածը երեկոյան հատկապես տղամարդկանց մասին եմ խոսում, նա գնում է տխուր հայացքով իրան երեխան պիտի վազի, ինչ պատասխան տա։ Ի վերջո, իսկ եթե այսօր մենք մեր երկրում, մեր հողի վրա մենք կարողանանք այդ արարման ապրումներով ապրենք, կարողանանք իսկապես ստեղծենք այն կարևորը, որ մենք երազում ենք շարունակ։ Այ արդեն քանի տարի, հələ հետ գնանք 88-ը, ու այսպես քայլ առ քայլ գանք, արդեն որ կան կարի ֆաբրիկաներ, կան ինչ որ փոքրիկ, ինչ որ բիզնեսի կենտրոն ասեմ, խանութներ, չգիտեմ, կարևորը անպայման աշխատանքի վայր ունենալն է, տեղ ունենալը։ Այս տարիքում, եթե ես նստեի տանը, հավատացեք, ինձ պետք է գայիք ձեր ուսերին դնեիք ու տանեիք։ Բայց քանի որ շնորհակալ եմ ես նրանց, ովքեր գիտակցորեն, գնահատելով, ինչու՞ չէ նաև որպես բանաստեղծին տեսնելով երևի թե ավելի շատ, որ եթե կորցրինք ինչ ենք շահելու, հա, այսպես ուրիշների փոխարեն ես այսպես մտածում եմ, բայց Քավլիցի ըստ երևույթին մի բան էլ ունեմ արած, որի շնորհիվ դեռ շարունակում եմ իմ ճանապարհը։ Ես կուզենամ ամեն մի մարդ արարած, ամեն երիտասարդ այսօր իրեն աշխատանք ունենա, առավոտ արագ վեր կենայի, ես ուղիղ ձեր ասած ժամին ես ճիշտ եմ հասկանում, որ իմ հարցի պատասխանը ըստ էության աշխատել, արել, ստեղծել։ Հողի վրա,
Եվ այստեղ ուզում եմ հիշել թերևս անցած շաբաթվա ամենահուզական պահերից մեկը, երբ մեր շախմատի հսկան Լևոն Արոնյանը ասաց, որ լքում է Հայաստանը, ես ուզում եմ այս քայլի մասին ձեր վերաբերմունքը։ Մենք իհարկե շատ սիրում ենք Արոնյանին, բայց արդյոք լավագույն լուծումը Հայաստանը լքելն է։ Ոչ։ Նա արդեն այն պատվանդաններ են լինում, չէ, որի վրա նստեցրել է հայ ժողովուրդը, ինքն է իհարկե իրեն ստեղծագործ մտքով ու իրեն աշխատանքով հասել դրան, բայց նաև պիտի այդ գնահատականը, այդ որ հիմա դու էլ գնացիր, մեկը, մյուսը, չէ որ դրանք շեղթային, այն որ մենք հյուսում էինք այդ տղաների համար, որ վաղը մյուս օրը նրանք կարողանային ինչ որտեղ ասեն պատասխանել, չգիտեմ դրա, այդպես հյուսվեն թող բոլորը, այդ հերոս տղաները, այդ գնահատված մեր մեծերը, դա շախմատի տղան կլինի, թե ով էլ որ լինի, այսօր հələ նայեք սպորտը ինչ մեծություններ ա տվել, տո մեզ փոքրիկ քաղաքն ինչ մեծություններ ունի, այսպես որ վեր կենան բոլորը գնան, հեշտ կյանքի համար, ինչու, ես կողմ չեմ, թող ինքը ինձների, ես քիչ թե շատ գնահատում եմ իրեն աշխատանքը, ցավ եմ ապրում կորստի համար, տիկնոջ կորստի, բայց հետո ես հետո կարդացի, որ հրաշք հայուհի է ընտրել, առավել եւս հիմա այդ ընտանիքը թող մեր հողի վրա, թող ես չեմ կարծում, որ նա ինչ որ բանից պակաս ունի, այս դեպքում չեմ կարծում, իսկ այս դեպքում եթե ես չեմ կարծում, որ նա պակաս ունի ինչ որ ֆինանսի, այս սոցիալական խնդիրներ, ուրեմն թող մեր հողի վրա մնա, ես խնդրում եմ իրան։ Շատ լավ, գրում եք այսօր հիմա այս ընթացքում։ Գրում եմ Սարգիս ջան, երևի թե ստացվեց այնպես, որ չեմ ասում, սկսեցի գրել։ Բավականին բաներ կար դրված այնտեղ, շատ բաներ ճղեցի թափեցած, ինչի սա պետք իզնից հետո ովա կարդալու, հատկապես որ սերունդը ինքը ոչ թե գիրք չի սիրում, ընդհակառակը պիտի ասեմ, ես այ վերջերս Պարուր Սևակի ներողություն հրավերք թիվ 16 դպրոցից Պարուր Սևակի էին պատրաստել, հրաշք երեխաներ, հրաշք, այդ ինչ գեղեցիկ էին պատրաստվել, հավատացեք, որ կուզենամ, որ ամեն մի կատարված այդ կարգի գործ, որը հատկապես տղաների շուրթերից էր հնչում, կուզենամ, որ մենք անպայման գրենք, որ կարդան, ոչ թե ասենք, թե հիմա ով է կարդալու, մենք կկարդանք, մենք մեր սերունդը այսօր գրքից չի հեռանում, մենք վերջերս էլի միջոցառումներ ենք արել եւ տարեցների համար եւ թումանյանական օրեր արեցինք, հավատացեք, այդպես մրմունջի նման գնում էր թումանյանական առակներ, ասացվածքներ, հեքիաթներ, ամեն ինչ, այսօր խաղում են այդ հեքիաթները, այսօր երեխաները պատրաստ են ամեն բանին ու ինձ շատ ուրախացնում է այդ տեսաֆիլմերը փոքրիկ մանկական, որ հեքիաթասացների շուրթերով արդեն գնում է դեպի երեխաները եւ հավատացեք մեր փոքրիկները ամբողջ օրը այդպես լարված նստած են, հա, ես կուզենայի այդ նույն տատիկները կարդային նրանց համար, ես օրինակ այդ օրինակը ծառայում եմ անգամ հեռախոսով գրոջս թորնիկներին եւ նրանք արդեն շատ բան գիտեն, բայց մի զավեշտալի բան պատմեմ, Էջմիածնում են ապրում, ուրեմն առավոտ ցեգին, չէ, երեկոյան ասեց տատիկ ջան, մի հատ այս դասը սովորեցրու, ես սկսեցի ինչ որ աշուն է, չգիտեմ ես, մի քիչ ճոխացրի եւ ասի մտքիս մեջ մտածելով, հիմա ես որ տանի կարդա երեխան, դասից դուրս առաջի դասարան նկարներով, ինչ լավ կլինի, չէ, բա դե պետք է հարցնի, չէ, բա դու որտեղից սա գիտես, ինքիչ տվել է դա եւ երեկոյա երբ որ տուն եկա, դասից տուն եկա երեխես, ասում եմ Միլենա ջան, ոնց էր ինձ հետաքրքիր է, չէ։ Ինչ ձևով տվել էր դասատուն, այդ ձևով էլ պատասխանեցի, այսինքն 4 ցամաք թող ինձ ներեն ուսուցիչները, համենայն դեպս համ ուղոտը պետք է, ինչ ուզում ա լինի, բայց եթե նա ստեղծագործ միտք ունենա, ինքն իրան անպայման կստեղծի,
գրում եմ վերջերս իհարկե տղաների համար ծնվեցին մի քիչ դաժան դժվար, որ նույնիսկ միջոցառում արեցինք իրենց նվիրված, բայց դժվարությամբ էի կարողանում կարդամ այդ գործերը, իսկ ընդհանրապես Հրանտ Մաթևոսյանին նվիրված ինձ էլ դուր եկավ էլի, դրա համար եմ ասում, այդպես բանաստեղծական փոքրիկ բան էր, այնուհետև կյանքը ստիպում է, ուզես, օրինակ ունենք, հիմա ես այսպես մտածեցի ինձ հետ վերցնել ինչ-որ բան, և կնճիրներ աչքերիս մոտ, և կնճիրներ սրտիս վրա, իսկ աշխարհում նորից գարուն, գարնան որոտ, գարնան կարոտ, կանչում են ինձ ծանոթ ձայներ, փսփսալով, բամբասելով, կնճիրները աչքերիս մոտ, սրտիս վրա, ինչ ջահել է այս գարունը, ինչ միամիտ, չի հասկանում, որ ձմեր կա, սառնամանիք, որ այդ նրանց ցուրտ հողմերի հետքն է սառել աչքերիս մոտ, սրտիս վրա, չի հասկանում, ու գալիս է նոր կարոտով, սիրո կանչի արթնացումի նոր որոտով, գալիս է, որ լուսազարդի, հարթի, կնճիրներ աչքերիս մոտ, սրտիս վրա, ոսպես վերցրել եմ ձերքս ու սկսել եմ հասել մի ինչ-որ կետի, բայց իհարկե սա կետ չի, սա այսպես ասելիք է, որտեղ մենք հիմա ամեն մեկս ուզում ենք, որ ոչ թե նոր իմ տարիքում ես նոր չէ, որ պիտի ներկայանալի դառնամ, որ ինչ-որ բան ավելացնեմ իմ կյանքի ճանապարհին, այլ ուղղակի դատարկվելու, լիցքաթափվելու ինչ-որ մի հատ բնազ, դա ինչա, չեմ կարող ասել, դա մարդեն սկսել է հորդել, երևի թե հասունանա, ինչ-որ բան պատրաստեմ, և բանաստեղծությունը հրաշալի էր, մենք մի քիչ հակառակ իրավիճակում ենք, թերևս մեր գարունը պիտի նոր գա, դե, վաղն արդեն ամսի մեկն է, մեր գարունը արդեն պիտի գա, շատ լավ, ևս երկու հարց, երիտասարդների մասին եմ ուզում խոսել, ձեր այսպես բարձրությունից, երբ որ հայացք եք նետում, ինչպիսին են այսօր երիտասարդները, չի մեռնում, չէ, գրականությունը ինչ եք կարծում։ Փորձում են, մարդիկ կան, որ փորձում են, այս ջահելները երիտասարդել չեն ասում, այս ջահելները էս, այն ինչ որ սպասում եմ, ես երիտասարդներից սպասում եմ, զոր օրինակ, դուք եք հիմա նստած քիչ առաջ Մանուշակը գնաց, իմ այդ արդեն միջին սերունդ եք դուք դառնում, հասկանում եք, բայց երիտասարդությունը, այն փոքրիկները, դրանք հրաշք են, Սարգիս ջան, ես մի կարևոր բան եմ մտածում, եթե չհավատանք, չենք հաղթահարելու, ոչ մի պատերազմի, ոչ մի ինչ-որ կարևոր բաների, որ մենք երազում ենք, մենք դեռ պիտի կարողանանք այդ երեխաներին ուժ ներարկենք կարևորը, սրտի, հոգու, հավատի, սիրո, ի վերջո մենք այս կյանքում ինչու ենք ապրում, կարող ես ասել, այդ սերը չլինի, չի լինի, Եվ պետք է այնուամենայնիվ ընդունել նաև այն հանգամանքը, որ մեծ գործերի համար պետք են մեծ ապրումներ և մեծ դժվարություններ և այսօրվա սերունդը նորից անցավ այդ ամենի միջով, սա իհարկե չէինք ցանկանա, բայց այնուամենայնիվ դա փաստ է, որ տեղի ունեցավ։ Եվ ուժեղանալու մասին, ցանկացած մեծ հարվածներից հետո սա այդ հարվածները պիտի դառնան, չէ՞, իջնում ես, այդ ոնց է լինի պիտի դուրս գաս, իսկ ազգովի մենք պիտի հաղթանակենք, այս դեպքում մենք կարող ենք հաղթանակել, հիմա գուցե շատերը երկու կողմի այս կամ այն, ասեն, այդ ինչպես դե բացատրի մեջտեղում նստած ես, ես ոսկե մեջինը շատ եմ սիրում, ոսկե մեջինում միշտ չէ որ կարողանում են մարդիկ տեղավորվել, ես այս ու այն կողմ չեմ վազել կյանքում, միշտ ուղիղ կանգնած եմ եղել իմ ճանապարհին, ասմածառերը կանգնած են մահանում, այդպես եմ մահանալու, եւ եթե կյանքից էլ գնամ, երբեք չեմ արել մի բան, որ ամաչեմ դրանից։ Ես ուզում եմ, որ այդ երկու կողմը այսպես մի բռունցք դառնան, այն որ մենք երազում ենք ու մենք հաղթանակների ճանապարհների վրա, դեռ ես էլ երիտասարդ
գալիս է այդ ճանապարհով, այսօր ես երազում եմ այդ կուր կազմակերպված վերջի մի բուռ ենք, այս մի բուռը մի բռուցք դառնա ու կարողանանք մենք ճիշտ ճանապարհով անցնենք, որ այս երիտասարդներին հիմա էլ ճանապարհում ենք ծառայության, ես այդպես փորձում եմ մեծ ուժ ներարկել իրենց, ուզում եմ ու հավատում եմ, հնարավոր չի, այս ազգը զարմանալի ազգ է, որտեղ էլ գցես այդ սերմը, ինքը այնքան սիրունացիլ տալիս, այդ ծիլը պետք է չէ խնամես, որ արդեն շարունակի վերընձյուղվի ու դրա համար ես ուզում եմ ասել, որ մեր երկրում, հենց մեր երկրում, աշխարհի մոլորակին եմ մաղթում խաղաղություն նախ եւ առաջ, միջև խաղաղ չլինի այդ ամենը, մենք չենք կարողանալու խաղաղվել։ Եվ կարծում կհամաձայնեք ինձ հետ, որ մենք շատ փոքր եւ շատ քիչ ենք քաղաքականացված եւ քաղաքական լինելու համար։ Մի քիչ էլ մաղթենք, որ ապա քաղաքականանա հասարակությունը։ Ես դրանցից մեկն եմ երևի, որ այդ քաղաքականություն ասած բանը չհասկացա ու չհասկացա, չգիտեմ ինչու, գուցե ինձ դա չեմ ասում պետք չէր, ով ասում որ պետք չէր, ամեն ինչ էլ պետք է, գուցե այն ցալքերը, որ ես հիմա բացեմ, խոսեմ, խորթնչի այս կամ այն, հա, նրանց համար, բայց ես այս կողմեմ նայեմ ասма իմն են, այս կողմեմ նայեմ իմն են, իսկ այս կողմերի մեջ, հա, մենք ենք, այո, Հրան Մաթևոսյանի մենք ենք մեր սարերը, իզուր չի ասել, եւ այդ փոքրիկ այդ սարերի մեջ մարդիկ, որ ոչինչից բան են ստեղծում, բա չթողնենք ստեղծեն մեր հայրենիքում, մեր երկրում, մեր հողի վրա։ Եկեք, չգիտեմ, բոլորս միասին, ես երազում եմ, որ վաղը անքուն գիշերներ եմ անցկացնում, ես չեմ էլ կարողանում քնեմ, առավոտ լուսը, որ արթնանում եմ, պատրաստվում եմ նորից տնից դուրս գալու, ասում եմ Երանի ոչ մի տխուր դեմք չտեսնեմ։ Երանի մարդիկ այսօր այնքան սիրուն բաներ ասեն, հեռուստացույցն էլ չեն կարողանում արդեն նայել, այս համակարգիչաբանն է, հեռախոսը, ոչ մի բան, գիտեք, ոչ մի բան չեմ հասկանում, իրար նամակ են գրում, իրար հայոյում են, իրար, չեմ հասկանում, հասկանում եմ մի կարևոր բան, կարող եմ կօգնեմ, չեմ կարող, ոչ թե չեմ խառնվի, կարող եմ մի բարի բան ասեմ, ինչ-որ բան փոխվի, չգիտեմ։ Շնորհակալություն զրույցի համար եւ թերևս վերջին, իսկապես վերջին հարցը, թեև կարող եմ անverջ խոսել, ժամանակը պարզապես թույլ չի տալիս։ Այսօր հայ մտավորական աստեղծագործող մարդը Հայաստանում որքանով է գնահատված եւ որքանով ունի գնահատականի կարիք, ձեր օրինակով։ Ամենատխուր հարցը, հա։ Տխուր չի, պատկերացրեք տխուր չի։ Հիմա դուք որ արդեն Երևանում եք գնահատված չեք, Սարգիս ջան, ու այսպես իմ շուրջը որ նայում եմ, մեր գրողական աշխարհի մասին է եթե խոսքը, պարոն Միլիտոնյանը մեր նախագահն է, Հայաստանի գրողների միության, մեր Վանաձորում մեր Մանվել Միկոյանը, մեր անմիջական Լոռու մարզի, ասենք մեր տարածքի նախագահը, այսպես դե հիմա այս 20 թվին ոչինչ անել ոնց որ ոչ թե չենք կարող, չգիտեմ ինչ ենք արել, ինչ ենք արել, համենայն դեպս արվել է, ոնց չի արվել։ Այ անցյալ օրը դեպքում կարդում եմ բանը արդեն էլի շնորհակալագրով, պատվոգրերով, չգիտեմ մրցանակներով այդ մեր գրողներն են, չէ, որ այսօր համահունչ քայլում են եւ պատերազմի դաշտով եւ այս եւ այն մերոնք են չէ մեր մտավորականներն են ինչի հենց ասեն գրողները ասեն մեր մտավորականները մեր այն մարդիկ որոնք դեռ արարում են դեռ սիրտ ունեն դեռ հոգի ունեն տալու գնահատականը ինչ խոսք ես վերինը չեմ որ գնահատեմ թող աստուն թողնենք որ այդ գնահատականը ոչ իմ ձերքին է մի գրիչով մի գրիչի հարվածով ինչ որ բան անեմ ոչ մեկի ոչ մյուսի այդ գնահատականը պիտի ամեն մեկը իրեն այդ կարդա ու ասի սա իրոք արժե թե չարժե այդպես եմ մտածում չգիտեմ շատ լավ պարզ է ըստ էության պատասխանը շնորհակալություն զրույցի համար Տիկին Լենա բարեկամներ իմ հյուրը Լենա Անթարանյանն էր բանաստեղծուհի եւ մեր զրույցից թերևս իմ եզրակացությունը այն է որ այսօր մեր արժեվ հետեւյալ հրամայականներն են աշխատել եւ սիրել
ստեղծել եւ սիրել եւ եթե հարց կառաջանա ինչը սիրել պատասխանը մեկն է սիրել հայրենիքը եւ այսօր կարելի է շատ հաճախ ասել որ աշխատանք չկա եւ այլն բայց աշխատել եւ ստեղծել բոլորովին տարբեր բաներ են նախ պետք է ստեղծել միջավայր եւ այդ միջավայրը ստեղծելու համար յուրաքանչյուրս մեր անելիքը ունենք շնորհակալություն ուշադրության համար կհանդիպենք Շնորհակալ եմ